Թմրանյութերը արդեն մեր երկրում հասել են դպրոց, հայտնի է նաև դեպք, որ թմրանյութերի վաճառքով զբաղվել է Պարեկը։ Երևան քաղաքում էկոլոգիական աղետ է արդեն որերորդ օրն են ու Բարաշենի աղբավայրն է այրվում։ Այս տարվա առաջին 3 ամիսներին ըստ ՊԵԿ տվյալների խաղատնում արդեն կատարվել է 25 միլիարդի խաղադրույք Հայաստանի Հանրապետության դրամով, այն դեպքում, երբ 12 ամիսներին նախորդ տարի կատարվել է 52 միլիարդ դրամի խաղադրույք։ Ըստ ամերիկյան միջազգային հանրապետական ինստիտուտի իրականացրած սոցհետազոտության, Նիկոլ Փաշինյանի վարկանիշը 14% է։ Եվ եթե ընտրությունները կայանային այս կիրակի, ԿՊ-ին ձայն կտար ընդամենը 21%, իսկ Երևանում այդ ցուցանիշը 17% է։ Պարոն Փաշինյան, ի՞նչն այնպես չեք անում։ Չենք գնում լուծումների։ Անդադ թողում ենք հարցերը, մտածում ենք, դե այս շաբաթ կիրակին անցնի, մի դուռ կբացվի։ Չի բացվելու ոչ մի դուռ։ Մենք պիտի բացենք այդ դուռը։ Այդ դուռը բացելու համար պետք է կատարենք շատ ծանր ֆիզիկական, սոցիալ հոգեբանական, քաղաքագիտական, դիվանագիտական աշխատանք։ Մեզ թվում է, որ մենք մեր մեծ հետ խոսալիս, աշխարհի հետ խոսալիս, բոլոր հետ խոսալիս, մենք մեր ասելիքը ասենք, դրանով ամեն ինչ լուծվում է, մենք պետք է ուրիշների ասելիքն էլ լսենք։ Պարոն Փաշինյան, բացեմ փակագծերը, թմրանյութերը հասարակությունը ոչնչացնում են ներսից։ Սա առաջինը և աղբավայրի հարցը, երբ ենք կառուցելու աղբի վերամշակման գործարան, այդ օդը շնչում ենք բոլորս։ Այո։ Թմրանյութերի հետ կապված դա լրջագույն պրոբլեմա և արդեն առիթ եմ ունեցել ասելու, այդ պատճառով դա դարձել է անվտանգության խորհրդում քննարկման, եթե չեմ սխալվում, մեկից ավելի քննարկման առարկա։ Եվ դա լրջագույն մարտահրավեր վերա, պատկերացնում եք, անվտանգության խորհրդում դրվել է այդ հարցը, և ես կիսում եմ միարժեք ձեր մտահոգությունները, և բացի ձեր մտահոգությունները կիսելուց, նաև շատ կոնկրետ հանձնարարականներ են տրված համապատասխան կառույցներին։ Աղբավայրի հետ կապված ձեր մտահոգությունը նույնպես կիսում եմ, անկեղծ ասած, հրդեհի երբ ա սկսվել ես… Ամսի 17-ին, չորեքշաբթի օրը։ Ներեղություն, ամսի 18-ին… Մեծ ծավալների հրդեհ այնտեղ տեղի ունենում։ Այո, քանի օր է աղբավայրը այրվում է, մարմանի աշխատանքները… Բայց աղբի վերամշակման հետ կապ, գիտեք, որ մենք Հանրապետությունում հիմա Կոտայքի մարզում մեծ աղբավայր է կառուցվում, ընդ որում առաջին անգամ պիտի փորձենք նաև աղբի տեսակավորման խնդիր լուծել, և նաև Նուբարաշենի աղբավայրի ռեկուլտիվացիայի ծրագիրը կա, որը անպայման պետք է իրագործել։ Միջազգային գործընկերների աջակցությամբ, այստեղ խնդիրը միայն հետևյալի մեջ է, որ մենք այդ հարցը չենք կարող լուծել առանց միջազգային փորձը հաշվի առնելու։ Այսինքն կարող ենք փորձել, բայց չենք լուծի, որովհետև այն փորձը, որ ունեն այլ երկրները, դրանք շատ կարևոր են, որովհետև իրենց աջակցության դեպքում մենք բազմաթիվ սխալներ, որ նախկինում թույլ են տրվել, կամ իրենք են թույլ տրվել, որովհետև երբ որ մի բան անում ես, անխուսափելիորեն թերություններ են իհայտ գալիս, և մենք հիմա շատ ինտենսիվ աշխատում ենք այդ ուղղությամբ, Կոտայքի մարզում աղբավայր արդեն ասցի կառուցում ենք, և նաև մի քանի ծրագրեր այդ ուղղությամբ ընթացքի մեջ են, և մենք փորձում ենք մաքսիմալ ճիշտ որոշումներ կայացնել, և աղբի վերամշակումը դա անկյունակարային նշանակություն ունեցող հարց է, որը պետք է հնարավորինս արագ փորձենք լուծել։ Ես օրինակ Լիտվա կատարած այցի ընթացքում, չնայած այս բաներ պաշտոնական այցերի ընթացքում ընդունված չեն, բայց նաև աղբի վերամշակման գործարան եմ այցելել, և տեղում ծանոթանալու, թե իրենք ինչ են անում և ինչպես են անում, բայց այդ աղբի վերամշակման գործարանը պրոցեսի մի ընդհանրապես փոքր մասն է, դրա հետևում կամ դրա տակ հսկական ենթակառուցվածքը գործում, օրենսդրական շատ լուրջ բարեփոխումներ են տեղի ունեցել, որոնք նաև հանրության համար տենց շատ պոպուլյար չեն եղել, և ընդհակառակ շատ դեպքերում հեշտ չեն ընդունվում,
որովհետև որոշակի լրացուցիչ պարտավորություններ են դրվում նաև քաղաքացիների վրա։ Նաև մշակութային սոցիալ հոգեբանական հատվածում էլ մենք պետք է շատ լուրջ ընկալումները մեր փոխենք։ Սկսած նրանից, որ բանից, մեքենայի պատուհանից սիգարետ դեն նետելու համար, չէ՞։ Այն երկրներում, որտեղ այդ կատաստրոֆան դեր ասած չկա, այդ երկրներում 85% հավանականություն կա, որ եթե ծխախոտը կամ աղբ ավտոմեքենայի պատուհանից դուրս շպրտես, շատ արագ ահազանգ կգնա ոստիկանություն և դրա վերաբերյալ վարույթ կիրականացվի։ Իսկ Հայաստանում կասենա դիմումը թե դերս լավ ամոթ չի, միատ սիգարետ է էլի շպրտել։ Շնորհակալություն։